Սեպտեմբերի 23-ի գիշերը Արարատի մարզի Հայանիստ գյուղի մի տնից գողություն էր կատարվել։ Տանտերը ոստիկանություն չէր դիմել, քանի որ փորձել էր իր ուժերով գտնել հափշտակություն կատարած անձին, բայց ապարդյուն։ Բնակարանային գողությունը բացահայտվեց ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողների օպերատիվ աշխատանքի շնորհիվ։ Քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ Հայանիստ գյուղի 59-ամյա մի բնակիչ գյուղի տներից մեկից գողություն է արել։ Սեպտեմբերի 24-ին կասկածվողը բերման ենթարկվեց բաժին։ Պարզվել է, որ նախորդ օրը ժամը 1:30-ի սահմաններում նա օգտվելով հարևանի տան դուռը բաց լինելու հանգամանքից փողեր գողացել։ 59-ամյա տղամարդը տվել է խոստովանական բացատրություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Սեպտեմբերի 27-ին ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժնի քրեական հետախույզները ստացան օպերատիվ տեղեկություն, որ Դուց թաղամասի բնակիչ 22-ամյա մի երիտասարդ իր Մերսեդեսով գտնվում է Բաղրամյան պողոտայում և ավտոմեքենայում թմրամիջոց կա։ Թմրամիջոց ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով մեքենայով հանդերձ ժամը 23:39-ին նա բերման ենթարկվեց բաժին։ Զնությամբ մեքենայի սրահի տարբեր մասերում հայտնաբերվեցին տարբեր քաշերով մարիխուանայի նման ողջորացված զանգվածներ, մեկը կաթուցիչով։ Հայտնաբերվեց նաև կանաչավուն թաց զանգված։ Ըստ երիտասարդի, 4 զանգվածը քաղել է սեպտեմբերի 23-ին, ինքն էլ չորացրել ու մանրացրել է, իսկ թացը քաղել է հենց այդ օրը նույն սև հողեր կոչվող տարածքի կանեպի թփերից։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, հանգամանքները պարզվում են։ Սեպտեմբերի 25-ին ժամը 18-ի սահմաններում ոստիկանության Ստեփանավանի բաժնի համայնքային ոստիկանները Ստեփանավան քաղաքի Խորենացու փողոցում շրջայցի ժամանակ ապօրինի փայտանյութ տեղափոխելու կասկածանքով ստուգել են Ստեփանավանի անտարտնտեսության անտառապահի փայտանյութով բեռնված մեքենան։ 35-ամյա անտառապահը փայտանյութի համար չի ներկայացրել համապատասխան փաստաթուղթ, հայտնել է, որ Ստեփանավանի անտարպետության թիվ 10 պահաբաժնից բենզասղոցով ապօրինի ծառեր է հատել։ Փայտանյութ Ով բեռնված մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, բենզասղոցը հայտնաբերվել է, նշանակվել է մասնագիտական ստուգում։ Դեպքի արդիվ ոստիկանության Ստեփանավանի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Սեպտեմբերի 27-ին ոստիկանության Գորիսի բաժնի Պարեկապահակետային ծառայության դասակի ոստիկաններն ապօրինի ծառայության հերթական դեպքն են բացահայտել։ Ժամը 18-ի սահմաններում Տաթևի վանքի Հարակից ճանապարհին ոստիկանները ապօրինի փայտանյութ տեղափոխելու կասկածանքով ստուգել են Տաթև գյուղի 36-ամյա բնակչի մոտ 8 խորանարդ մետր բոխի տեսակի փայտանյութով բեռնված ԳԱԶ 53 մակնիշի մեքենան։ Բեռնատարի թափքում բարձված փայտանյութը առանց համապատասխան փաստաթղթերի էր։ Ըստ վարորդի, նա բոխիներն ապօրինի հատել էր ամիսներ առաջ Տաթև գյուղի մոտակա սարից։ Բեռնատարը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Եղեգնաձորի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 66-ամյա Բալաբեկ Խուդոյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Եղեգնաձորի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։